Քերաշնոր լուսաբետ սրբազան հայր, հոգեշնոր հայրեր, հոգեշնոր տեսուչ, հարգելի ուսուցիչներ, բարեշնոր սարկավագներ, բարեկրոն ժառանգավորսաներ և սիրելի ներկաներ։ Ամեն սկիզբ իր ավարտն ունի, բայց ամեն ավարտ նոր սկիզբն է։ Ահա և հասանք 2020-2021 ուսումնական տարվույս ավարտին։ Այս տարին տարբեր էր նախորդ տարիները, COVID-19 համաճարակը և Արցախի մեջ տեղի ունեցած պատերազմը խախտեցին տարվույս ուսումնական կանոնավոր ընթացքը, սակայն հաղթահարելով դժվարությունները հասանք այս գեղեցիկ բահուն, որը իսկապես յուրատեսակ առիթմն է տոնախմբության, աննկարագրելի զգացողություններու, որոնք հատկապես կցայտին ավարտողներուն թեմքերեն։ Եվ հիմա այս գեղեցիկ բահուն մենք բոլորս միասին հավաքված ենք ի քնահատանք մեր շրջանավարտներուն, անոնց մաղթելու փարին։ Վարժանական կյանքը անկնահատելի հարստություն է, որ դարիներու հետ կդառնա ավելի թանկ և քաղցր։ Այդ օրերը իրենց ամփոփումը տարիներ ի վեր կդած են ավարտական հանդեսով և այս տարի ևս Տիրոջ ողորմությամբ հասած ենք այս գեղեցիկ առիթին, ամավերջի հանդեսին։ Կհամարեմ այսօրվա երեկոն բացված, բարի եկած եք։ Անդաստան Դանիել Վարուժան Արևելյան կողմն աշխարհի խաղաղություն թողելա, ոչ արյուններ քրտինք հոսին, լայն երակի մեջ ակոսին, ու երբ հնչե կոչնակն ամեն գյուղակի, օրներգություն թողելա, արևմտյան կողմն աշխարհի բերիություն թողելա, ամեն աստղեցող գայլակի ու ամեն հասկ ձուլե ոսկի, և ոչխարները երբ սարի վրա արածանին, ծիլ ու ծաղիկ թողելա, հյուսիսային կողմն աշխարհի առատություն թողելա, ոսկի ծովուն մեջ ցորյանին հավետ լողա թող գերանտին, ու լայն ամբար նաղուններուն երբ բացվի, բերկրություն թողելա, հարավային կողմն աշխարհի պտղաբերում թողելա, ծաղկի մեղրը փեթակներուն, հորդի գինին բաժակներուն, ու երբ թխեն հարսերը հացը բարի, սիրերգություն թողելա։
Երաշնորհ Սևան arczepiskopos Ղարիբյան, Լուսարապետ Սուրբ Աթորույս, Հոգեշնորհ Թեոդորոս Ծառագույն Վարդապետ Զաքարյան, Տեսուչ Վարժարանից, Հոգեշնորհ հայրեր, Արժանապատիվ Տերհայր, Բարեշնորհ Սարգսակներ, Սիրելի դասախոս դասախոսուհիներ, հարգելի ներկաներ եւ արդեն շատ հրազատ դարձած վարժարանի սաներ։ Այսօրը պիտի գար։ Կկարծեի պիտի ուշանար, սակայն հիմա, երբ մեր շրջանավարտության հանդեսը կանդրադառնամ, թե որքան արագ անցած են օրերը, տարիները։ Ես Աբխազիան եկած եմ, եկանք 7 ընկերներով, այսօր այդ 7-երեն միայն ես մնացի։ Աստված լսեց աղոթքներն ամեն օր, որ դիմանամ ընտանիքիս կարոտին, օտարության, բայց այդ օտարությունը շատ արագ դարձավ հարազատ միջավայր։ Ես կաղոթեի, որ հասնեմ այսօրվան, ոչ միայն ինձի համար, այլև դպրոցից տեսուչ եւ ընտանիքիս այլ հարազատ լալնիզանով։ Ամեն հայ պատանի Բաղչի վիճակված Լասան Երուսաղեմի ժառանգավորած վարժանի եւ ընծայրանի, որ կավայել է հավանավարություն Սրբոց Հակոբյանց պատրիարքության։ Ես այդ բախտավորներին մեկ եղա։ Եվ այսօր ինձի հետ իմ 4 դասընկերներս, որոնցից ոչ միայն ընկերացանք, այլև եղբայրացանք։ Միասին ծառայեցինք Քրիստոսի հետքերով սուրբ վայրերուն մեջ, սովորեցանք հայ առաքելական եկեղեցիների ծեսերը, պատարագը, ավանդությունները, անոնց կողքին լեզուները, պատմությունը։ Սովորեցանք շատ բան, որ ուրիշ ոչ մեկ տեղ կրնայինք սովորել, եւ սովորեցանք գրափար եւ արեմտահայերեն։ Ընկերներով երբեմն չհամաձայնվեցանք իրարու հետ, վիճեցինք, նույնիսկ կռվեցանք, սակայն սերը հաղթեց, ինչպես կսե Պողոս Առաքյալը, ար կմանան հավատք, հույս, սեր, այս երեքը, բայց անոնց մեկը սերն է։ Այդ ու գա այս սուրբ միջավայրեն, մեր անցած ամառային օրերուն, արթնալ Սուրբ Հակոբի կոչնակով եւ շնչել ծխած խունկ ամեն օր։ Հիմա որ մեկումի պահը մոտ է, կմտածեմ, կյանքս ինչպես պիտի ելա առանց այս բոլորին։ Այո, բնականաբար պիտի շարունակվի, բայց ինչու։ Բայց ինչ որ այս դպրոցը դրոշմեց մեջս, պիտի ելա կյանքից գրքերուն լավագույն էջերն։ Ես վստահ եմ անոր։ Շնորհակալություն եմ հայտնում հոգեշնորհ Տեր Կորյուն Վարդապետ Ղարիբյանին, որովհետև իր միջոցով եկա այստեղ։ Շնորհակալ եմ նախկին տեսուչ տաճար Վարդապետ Ծատուրյանին։ Շնորհակալ եմ դասախոսուհիներու, որոնք ջանք չխնայեցին լեզու մեզ սովորեցնելու։ Շնորհակալ եմ վարժարանի մարիկներուն, խոհանոցի աշխատողներուն, վարժարանի հավանավորվող Սրբոց Հակոբյանց պատրիարքության եւ վերջինս մեծ շնորհակալություն ձեզ սիրելի տեսուչ հայ սուրբ Տեր Թեոդորոս Ծառագույն Վարդապետ Զաքարյան, որ հարական մոտեցում ցուցաբերեցիք մեզի։ Մենք չարություն ալերինք, բայց դուք համբերատար եղաք։ Հաճախ հրատեցիք մեզի, ճիշտ ճանապարհ ցույց տվիք, երբեմն բարկացած եւ շատ երավացի։ Այս բոլորին պիտի կարոտնամ եւ ոչ միայն ես, այլև ամբողջ դասարանով։ Շնորհակալություն ամեն ինչի համար, թող ասնասան մնա մեր Սուրբ Աթոռը։
Լուսավորչի կանթեղ Վահան Թեքեյան Երկնի անթիվ աստղերեն մերն է միայն անիքա Ամեն գիշեր վերը հոն արաքացին գլխուն վրա Անգշող առանցին այնքան անջատ մյուսներեն Որ ուրիշ ձեռք մը կարծես զանիվառեց գախնորեն Զանիվառեց ու կախեց հոն մեզ համար հավիտյան Անգանթեղն է լույս առած լուսավոր չեն հայության Անգելծված անոր չինչ արտասուքեն յուղի տեղ Պլպլացող քաղցրությամբ պլպլալիք միշտ կանթեղ Այդպես հաղթած ու այդպես դեռ կհաղթա հայ հոգին Որ միշտ դարձավ, նայեցավ և հառեցավ անցկակին Արտուն, ծյունոտ Մասիսին և գիշերներն ալանոր Այդպես և ես, ով մեծ սուրբ Հավատարծած կանթեղից զգացի Որ հոգվույս մեջ կծակեր շողը վճիտ Եվ կմեցնար, մինչև կլար այք մնոր
Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, Որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բացրիկ Սևանում, Երկինքը իր ճիշտ պատժեն է անում։ Պարզապես Դավիթն այստեղ է գրվել։ Պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ պարզապես գիտենք ժայռից վան կերտել, քարից շինել ձուկ եւ թրջուն կավից։ Ուսուցման համար եւ աշակերտել, Գեղեցկին, Բարուն, Վսեմին, Դավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկի չեն գերադասում։ Պարզապես մեր բախտն ուրիշ է եղել։ Պարզապես շատ ենք մենք այրուն հեղել։ պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կանգուն, դարձյալ չենք ճշել մեկ ուրիշ ասկին, ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկին։ Եթե գերել ենք լոք մեր գրքերով, եթե տիրել ենք լոք մեր ձիրքերով, պարզապես մահն էր մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնական նրան չենք տրվել։ Ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, ճանաչել ենք մենք ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամեն տեղ հերկել, հասցրել բերքել։ Ամենքին տվել միտք, առած, երգել, պաշտպանել նրանց հոգևոր սրտից, ամեն տեղ թողել մեր աչքի սոլանք, մեր հոգուց մասունք եւ նշխար սրտից։ Մենք քիչ ենք այո, բայց կոչում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ծնծալ ուրճվել։ Գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ արված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով։ Հոգու դարդարի եւ արեգակի գիտենք քվեարկել մեր կյանքով նաեւ։ Բայց թե կամենան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ եւ կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը սրել, գիտենք մոխրանալ որպես վար կերով։ Եվ գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում։ Բայց մեզ էլ գիտեք, մեզ հայ են ասում։ Եվ ինչու պիտի չհպարտանանք։ Կանք, Պիտի լինենք ու դեռ շատանանք։ Գերաշնոր Տեր Սևան arczepiskopos Ղարիբյան Լուսարապետ Սրբոաթորույս, հոգեշնոր հայրեր, հոգեշնոր տեսուչ Տեր Թեոդորոս Ծայրագույն Վարդապետ Զաքարյան, բարեշնոր սարկավակներ, սիրելի դասախոսներ, ժառանգավորած սաներ եւ ներկաներ։ Ինչպես առաքյալը կսե, մինչ երեխայի կխոսե ինչպես երեխա, կխորհեի ինչպես երեխա, կդատեի ինչպես երեխա։ Իսկ երբ տղամարդ դարձա երեխայական բաները մեկ կողմ ձգեցի։ Ահա ավարտին հասավ մեր ուսանողության վերջին տարին այս հոգևոր կրթօջախին մեջ։ Մենք վարժարան եկանք իբրև երեխա եւ այժմ կավարտենք իբրև հասուն երիտասարդներ, լիովին պատրաստ հավատարմությամբ եւ անմնացորդ նվիրումով ծառայել Սուրբ Աթոռին։ Այս 7 երկար տարիներն անցան սիրո եւ համերաշխության մթնոլորտին մեջ։ Անշուշտ եղան նաև թերացումներ եւ խնդիրներ, սակայն շնորհիվ մեզի առաջնորդող հոգևոր հայրերու հաղթահարվեցան եւ շտկվեցան։ Մենք ուրախ եղանք ապրելով եւ առօրյան կիսելով մեր եղբայրներու հետ, քանզի ինչպես Սաղմոս 2 կսե, բարի է եւ վայելուչ, երբ եղբայրները կբնակին միասին։ Տարիներու ընթացքին հավաքեցինք գիտելիքներու մեծ պաշար, կրթվեցանք որպես հոգևորականներ, ձեռք բերեցինք փորձառություն եկեղեցական սպասավորության մեջ եւ պատրաստվեցանք իբրև մշակներ Տիրոջ սերմնացանին համար։ Վարժարանի ստացածներեն ամենեն կարևորը գիտակցումն էր, որ առանց Աստուծո ոչ մեկ բան արժեք ունի։ Այս հույժ կարևոր ճշմարտությունն է, որ մենք կյանքի կոչեցինք մեր անձերը ներս։ Այս ամենն անշուշտ տեղի ունեցավ Պատրիարք Սրբազան հոր ամենապատիվ Տեր Նուրհան arczepiskopos Մանուկյանի օրհնության եւ հովանավորության ներքո, որու համար մեր որդիական խոնարհությունն ու շնորհակալությունը կհայտնենք ամենապատիվ Սրբազան հորը իր հայրական խնամքի, հոգատարության եւ ուշադրության համար։ Շնորհակալ ենք նաեւ մեր միաբան հայրերուն, ովքեր մշտապես իրենց դիտողություններով եւ խորհուրդներով նպաստեցին մեր հասունացմանն ու հոգևոր կերտմանը իդեմս լուսարարապետ Տեր Սևան arczepiskopos Ղարիբյանին։ Մեր խորին երախտագիտությունը կհայտնենք այս տարիներու ընթացքին մեզի առաջնորդած տեսուչներուն, հոգեշնոր Տեր Կորյուն Վարդապետ Բաղդասարյանին, հոգեշնոր Տեր Տաճատ Վարդապետ Ծատուրյանին
Եվ մեզի Երուսաղեմ առաջնորդած եւ ավարտական այս շեմին հասցուցած հոգեշնոր Տեր Թեոդորոս ծայրագույն վարդապետ Զաքարյանին, ովքեր իրենց անուրանալի ներդրումն ունեցան մեր մտավոր, հոգևոր, ինչպես նաեւ մարմնավոր հասունացման գործին մեջ, քանզի իրենց հոգատարությամբ եղան մեզի համար ոչ միայն իբրև ավագ եղբայրներ, այլև հոգևոր ծնողներ, առավել եւս եղան մեզի համար հոգևորականի լավ օրինակ եւ մտադիպար։ Շնորհակալ ենք եւ ձեզ, մեր շատ սիրելի դասախոսներ, որ ջանք եւ եռանդ չխնայեցիք մեզի կրթելու եւ կատարելագործելու համար։ Այնինչ պաշարեցինք ձեզ միշտ պիտի մնա մեզի հետ եւ կվստահեցնենք, որ ժամանակի ընթացքին իր բարի պտուղները պիտի տա։ To our beloved teachers, we are thankful for each and every one of you. Heartfelt gratitude to you for your dedication and investment in our education and efforts into improving us along with our abilities. What we have gained from you will always remain with us, and we assure you that in time it will give its good result. Շնորհակալ ենք նաև վարժանիս ողջ սպասարկող հանձնակազմին, որոնց նվիրյալ եւ տքնաջան աշխատանքի շնորհիվ թեթևցան մեր առօրյա եւ կենցաղային խնդիրները։ Ահավասիկ ավարտին հասավ մեր երիտասարդության թերևս ամենակարևոր փուլը, եւ եթե հաջորդիվ մեզ մեջ չգտնվին արժանավորներ, ովքեր կլրացնեն միաբանության ամբասիր շարքերը, ապա ձեր սպասելիքին համաձայն վստահաբար պիտի ելանք ուրիշ արդի հասկեր, մեր կյանքով եւ քայլերով միշտ բարձր պահելով Սրբոց Հակոբյանց միաբանության հարգանքն ու պատիվը։ Մեր աղոթքն ու մաղթանքն է առ Աստված, որպեսզի Տերն ասասան պահե մեր Սուրբ Հաթոռը, առողջություն եւ երկար տարիներու կյանք շնորհե յուրգահակալին եւ միաբանակից հայրերուն, որպեսզի իրենց վեհ գործունեությամբ առավել եւս ծաղկեցնեն եւ շենացնեն մեր սիրելի Սուրբ Հաթոռը։ Ամեն։ Thank you.
Օրաշնոր Տեր Սևան arքեպիսկոպոս Ղարիբյան Մուսավապետ Սուրբ Աթոռույս, հոգեշնոր եւ արժանապատիվ եղբայրներ, հարգելի դասախոսներ, բարեշնոր սարգսակներ, սիրելի ժառանգավորներ եւ հարգելի հյուրեր։ Շնորհիվ բարերարին Աստուծո, ուսումնական տարիմը եւս ավելցավ պատմական այս հաստատության տարիներուն վրա։ Եվ ահա այսօր հերթական անգամ կեցած ենք հանդիսությանց այս բեմին վրա ամփոփելու համար անցնող ուսումնական տարվա ընթացքին կատարված գործերու արդյունքները եւ փակելու անոր վերջին էջը։ Երուսաղեմի ժառանգավորած վաժարանը եւ ընծայրանը ըլլալով հայ իրականության մեջ առաջին հոգեվոր կրթարանը բազում գիտակից եւ նվիրյալ հոգեվորականներ է կրթած ու նվիրած հայաստանյաց առաքելական մայր եկեղեցին եւ ի մասնավորի Երուսաղեմի առաքելական մեր Սուրբ Աթոռուն։ Այս բազմարդյուն հոգեվոր դարբնոցը 178 տարի է կթրծե հայ երիտասարդներու հոգիները, մտքերը եւ սրտերը, պատրաստելով անոնց Քրիստոսի աշակերտ ըլլալու մեծ առաքելությանը։ Բոլոր այն ջանքերն ու երանները զորս մեր հոգելույս պատիարներն ու սրբազան հայրերը չեն խնայած այս հաստատության բարգավաճման եւ պայծառության համար, մեզի ավելի կպարտավորեցնե անոնց թողած ժառանգության վրա մեր համեստ լուման ավելացնելու եւ Սուրբ Աթոռույս համար արժանի ժառանգորդներ պատրաստելու։ Մեր տեսչության ընթացքին փորձած ենք եղած հնարավորությունները լավագույնս օգտագործել վարժարանի կրթական ծրագիրը եւ մակարդակը ամբողջական ու բարձր պահելու համար։ Սեպտեմբերին վերաբացմանը վարժարանս ուներ 19 ժառանգավոր սաներ, ժառանգավորած երկրորդ, երրորդ եւ չորրորդ դասարաններու մեջ եւ 5 ուսանողներ ընծայրանի առաջին եւ երրորդ լսարաններու մեջ։ Այս ուսումնական տարվան սկիզբը ունեցանք հայերենի եւ հայ գրականության նոր դասախոս հանձին Սաղիմահայ համայնքի մտավորական եւ բանաստեղծուհի դոկտոր Անուշ Նագաշյանին։ Հուսանք դոկտոր Անուշ Նագաշյանի դասավանդման մեթոդներով մեր ուսանողները ավելի կսիրեն արևմտահայ լեզուն եւ գրականությունը եւ կհմտանան մաշտոցյան ուղղագրության մեջ։ Մեր կրթական ծրագիրը այս տարի եւս ընթացավ ըստ նախընթացի։ Ավանդվեցան հին եւ նոր կտակարան, ներածություն, մեկնություն, քրիստոնեական, աստվածաբանություն, հայոց լեզու եւ գրականություն, հայոց պատմություն, գրաբար, հայ եւ ընդհանրական եկեղեցվո պատմություն, փիլիսոփայություն, հոգեբանություն, բարոյագիտություն, տրամաբանություն, անգլերեն, եբրայերեն եւ արաբերեն լեզուներ, հավանականություն, ստատիստիկա, երկեցողություն, եվրոպական երաժշտություն առարկաներ։ Ցավոք համավարակի պատճառով այս տարի մշակութային ծրագրեր եւ թանգարանային այցելություններ չունեցանք։ Սակայն անցած ամառնային արձակուրդներու ընթացքին ուսումնական նպատակով վարժարանի սաները այցելեցին Աստվածաշնչյան թանգարան եւ Սուրբ գրային պատմական ծովային Կեսարիա արգելոցը։ Կատարեցինք նաեւ ուխտագնացություններ ոտկով Էն Քերիմի Սուրբ Հովանես Մկրտչի քարայրը եւ ապա Հայֆայի Ստելա Մարիս Սուրբ Եղիայի քարայրը։ Քարորյա հանգիստ ունեցանք հյուսիսային Գալիլեա, ուր կեսկիսպ կառնե Հորդանան գետը։ Այցելեցինք նաեւ Գոլանի Բանյաս բնական արգելոցը, որտեղ կգտնվի Իսրայելի ամենամեծ Բանյասի ջրվեժը եւ Սուրբ գրային Փիլիպյան Կեսարիա քաղաքի հնագիտական ավերակները։ Գալով եկեղեցական եւ հոգեվոր պարտականություններուն մեր սաները այն կատարեցին ամենայն ճշտապահությամբ եւ սիրով։ Մասնակցելով առավոտյան եւ երեկոյան ժամերգություններուն, պատարակներուն եւ Սուրբ Հարության թափորներուն, ինչպես նաեւ տոնական արարողություններուն մեր սրբատեղիներու մեջ, ղեկավարությամբ դբրապետ բարեշնոր Արտուր Սարգսակ Վարդանյանի։ Այս տարի ունենք 3 շրջանավարտ ընծայրանի եւ 5 ժառանգավորած վարժարան են։ Սիրելի շրջանավարտներ,
Տարիներ առաջ աստվածային նախախնությամբ դուք առաջնորդվեցաք սովորելու Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի եւ ընծայրանի մեջ որպես ապագա հոգևոր մշակներ Հայաստանյաց եկեղեցվո անդաստանին համար։ Այս տարիներում դուք կոչված էիք ճեմելու Սուրբ Գրքի մարգագետիններու եւ հոտոտելու աստվածային սիրո եւ ճշմարտության բույրը, ինչպես նաեւ ճանչնալու եւ զատորոշելու հոգևորի արժեքը այս աշխարհի պատրանքներեն, սրբության անուշահոտությունը, մեղքի գարշահոտութենեն, իրական կյանքի վեհությունը, մարդկային կյանքի թշվար իրականութենեն, հավատքի զորությունը, կեղծ ինքնավստահութենեն, Քրիստոսով հոգու ազատագրումը աշխարհի կապանքներեն եւ վերջապես հավիտենական կյանքի խոստումը աշխարհի անցողիկութենեն։ Այս տարիներում դուք նաև ծանոթացաք դարերու խորքեն մեր հայրերու կողմէ մեզի ավանդված հսկայական գրական ժառանգության, որի մեջ մեր ազգի իրական ինքնությունը դրոշմված է։ Հոն են հայոց անմահ քաջերը իրենց ինքնամորած նվիրումով, հայոց հանճարներն իրենց անհատակ իմաստությամբ եւ վերջապես հայոց հոգևոր տիտանները իրենց սրբափայլ եւ աղոթաբույր ներկայությամբ։ Դուք այս ամենը պատմության ընդմեջեն սորվեցաք, նայել ոչ թե պարզ մատկումը աչքերով, այլ ձեզի տրված հոգևոր ակնոցներով, որոնք մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերն են, որպեսզի այդ խոսքերը լույս սփռեն ձեր կյանքին, սորվածներուն, տեսածներուն եւ լսածներուն վրա։ Շատերը կկարդան անցյալի դասերը, կհավաքեն գիտության մեծ պաշար եւ կյանքի մեջ կփորձեն առաջնորդվել իրենց սորվածի, լսածի եւ տեսածի համաձայն, բայց քանի որ չունին աստվածային խոսքի լուսավորությունը, չեն կարող շիտակ ընթանալ, ինչպես մեր եկեղեցվո հայրերեն Բարսեղ Մաշկևորցին կսե. «Բուր չարիքներու պիտի հանդիպինք Սուրբ գրոզ դիկիտության պատճառով, քանզի ինչպես առանց լույսի ոչ ոք կրնա ուղիղ երթալ, այնպես եւ անոնք, որ չեն հետևիր աստվածային լույսի ճարագայթին հանապաս պիտի մեղանչեն»։ Սիրելի ընծայրանի շրջանավարտներ, այսուհետև սկսյալ ազատության հորիզոնն է, որ կբացվի ձեր առջև իր ողջ ընդարձակությամբ։ Այո, դուք ազատ եք ձեր ընտրության մեջ, բայց նաև իմացեք, որ դուք ազատ չեք ձեր ընտրութենեն հետո եկող հետևանքներեն։ Ուստիմ խրատն է, որ ձեր առջև ունենալով մյուսներու փորձառությունները, ձեր հավաքած գիտելուկներու պաշարը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերու լույսի ներքո լավ քննեք ձեր անձերը, զգաք հոգևորականի կոչումը, եկեղեցական կյանքի սերն ու նվիրումը, ժամանակը եւ արիթը ճիշտ օգտագործելով ձեր հաստատական որոշումը տակ, ապավինելով ամենակալ Աստծո օգնության եւ շնորհներուն։ Ինչալ որ ընեք, ուրալ որ երթակ, թող հավատարմությունը, ազնվությունը եւ համեստությունը ըլլան այն նշանակները, որով ձեզ կճանչնան որպես Սուրբ Աթորի զավակներ եւ ժառանգավորած վարժարանի աշակերտներ։ Ուստի սիրելի շրջանավարտներ, թույլ տվեք շնորհավորել ձեզի, ձեր ուսուցիչներուն, նաեւ հերրակա կարգով ձեր ծնողներուն, մեր բոլորի բարեմաղթանքները եւ աղոթները ձեզ ուղեկից ըլլան։ Բարի երթ։ Այժմ կցանկանք մեր շնորհակալությունները հայտնել այն անձերուն, որոնք ժառանգավորած վարժարանի համար ունին իրենց ներդրումները։ Երախտապարտ ենք Պատիարք Սրբազան հորը, վարժարանի հովանավորության համար, կաղոթենք, որ Աստված զինքը շնորհե առողջություն, ուժ եւ եռանդ շարունակելու համար մեր պատիարքության ղեկավարությունը Սրբոց Հակոբյանց միաբանության աջակցությամբ։ Երախտապարտ ենք Սուրբ Աթորույս լուսարապետ Գերաշնորհ Տեր Սևան արքեպիսկոպոս Ղարիբյանին իր հոգատար եւ բարյացական վերաբերմունքի համար ուղված մեր վարժարանին եւ ժառանգավորներուն։ Սիրելի Սրբազան հայր, կմաղթենք ձեզի Տիրոջ անդադրուն առաջնորդությունը եւ մեր պահապան սուրբերու, Սուրբ Գլխադրի եւ Սուրբ Տիառնեղբոր բարեխոսությունը ձեր լուսարապետության պաշտոնին մեջ։ Երախտապարտ ենք մեր հոգևորական ուսուցիչներուն, հայր Կորյունին, հայր Գևորգին, որոնք
մեր սաներուն կավանդեն կրոնական նյութեր։ Ինչպես նաև շնորհակալ ենք Հայր Ղևոնդին մեր բացակայության ժամանակ սիրահոժար կերպով վարժարանի պատասխանատվությունը ստանձնելու համար։ Մեր շնորհակալությունները բարեշնոր Արտուր Սարգսակին հսկիչության եւ Աշոտ Սարգսակին հսկիչության եւ քարտուղարության համար, որոնց աջակցությամբ մեծապես կթեթևանա տեսչության ծանր բեռը։ Վարսկերնիտ կատար։ Այս արդիվ կուզեմ շնորհավորել մեր վարժարանի շրջանավարտներ Հայր Ներսեհին, Երևանի պետական համալսարանեն հայ բանասիրության մագիստրոսի աստիճանի կոչման համար։ Նաև Հայր աղանին, որ մի քանի օրեր երկ Երուսաղեմի հրեական համալսարանեն միջազգային հարաբերության մեջ բակալավրի աստիճան պիտի ստանա։ Այսօր վարժարանից դասախոսները սրտի բերկրանքով եւ կնային իրենց շրջանավարտ սաներուն, որոնց կրթության համար այնքան երկար տքնեցան եւ հոգնեցան եւ այժմ մեծ ակնկալիքներով անոնց իրական կյանք կճանապարհեն։ Ձեր վարձքը կատար, սիրելի դասախոսներ, կմաղթենք ձեզի տոկուն կամք եւ համբերություն շարունակելու համար սերունդներու կրթության ձեր նվիրական գործը։ Իսրտե շնորհակալ ենք վարժարանից տնտեսական պատասխանատու պարոն Մայքլ Զաքարյանին, սիրելի մայրիկներ, տիկին Մարի Բալկչյանին, տիկին Էլիզաբետ Գրիգորյանին, տիկին Իման Շոմալիին, Բուշքույր Սեդա Գեջեգուշյանին, իրենց հոգատար աշխատանքին համար։ Կխնդրենք մեր ժառանգավորները մեր սիրելի մայրիկներուն եւ տիկին դասախոսներուն ծաղիկներ նվիրել։ Մեր խորի շնորհակալությունները նաև կուզենք հայտնել Երուսաղեմի բարեսիրական միության վարչությանը, Ավաքյան քույրերուն, դոկտոր Դինա Բլոկլանդին, Տիար Հակոբ Քալաջյանին, տիկին Սեդա Գեջեգուշյանին, պարոն Սևան Գեջեգուշյանին, որ գեղեցիկ ավանդության համաձայն ամեն տարի մեր շրջանավարտներուն նվերներ կընծայեն։ Շնորհակալություն։ Նաև շնորհակալություն ձեզի, հարգելի հյուրեր, որ ձեր ցանկալի ներկայությամբ պատվեցիք մեր շրջանավարտները։ Այժմ սիրով բեմ կհրավիրեմ Լուսահապետ Սրբազան հորը, որ հանձնե նախ մրցանակները մեր աշակերտներուն, ապա ավարտական վկայականները։ Հրամեցեք Սրբազան հայր։ Այս անցնող 30 տարիներուն երբեք վարժարանը այսքան նվազ ուսանողներ չեր ունեցած։ Պատճառը համավարակն էր, որ անցող տարի նոր ուսանողներ չգրցանք ընդունել, նաև Հայաստանի մեջ որոշ փաստաթղթային եւ զինվորական պարտականություններու խնդիրներ, որի պատճառով որոշ ուսանողներ մեկնեցան Հայաստան իրենց փաստաթուղթերը նորոգել, զինվորական խնդիրները լուծել, սակայն արկախ մնացին եւ չկրցան իրենք վերադառնալ, բայց հուսանք, որ Աստծո ողորմությամբ, օգնությամբ այս հարցերը կլուծվին եւ այն ուսանողները, որոնք վերադարձած էին Հայաստան եւ
բավականին երկար բաց մնաց իրենց ուսումնական ընթացքին կրնան վերադառնալ Երուսաղեմ եւ նաեւ այս տարի նոր ընդունելություններ ունենալ։ Ուրեմն ընդհանուր 23 ուսանողներ ունեինք։ Առաջին դասարան չենք ունեցած։ Երկրորդ դասարան 6 ուսանողներ եւ անոնց մեջ առաջին կհանդիսանա Մուշեղ Սարգսյան 84 միջինով։ Ձեր քանքրից Երկրորդ դասարան 7 ուսանողներ, անոնց առաջինը կհանդիսանա Հովանես Խումարյան 92 միջինով։ Չորրորդ ավարտական դասարանը 5 հոգի, անոնց մե առաջինը կհանդիսանա Սարգիս Կինոսյան 93 միջինով։ Ընծայրան առաջինը 2 հոգի են։ Երկուսն ալ գերազանց ուսանողներ, Տիրացու Հովանես Խուդավերդյանը 92 միջին բերած է, իսկ Տիրացու Գրիգոր Թագուշյանը 94 միջին, մրցանակը քու գտե։ Եվ ընծայարանի շրջանավար դասարանեն առաջին կհանդիսանա Դավիթ Սարգսակ Մինասյան 92 միջինով։ Ժառանգավորած վարժարանեն ավարտական վկայականներ կստանան Արտուր Խոսրոև, Էմին Հովանիսյան, Սարգիս Գինոսյան, Հովանես Փոշոյան, եւ Տիգրան Ազարյան։ Ընծայրան շրջանավարտներ Դավիթ Սարգսակ Մինասյան, Սերգեյ Սարգսակ Անտինյան, եւ Սերգեյ Սարգսակ Կազանջյան։ Սրբազան հայր խոսքը ձերն է։ Դեսուչ այսուրբը ամեն բանասավ ինձ բան չթողուց, որ ես ասեմ, բայց ես Սևանյան ձևով ձեզի հետ պիտի խոսիմ։ Այսքից մի քանի օրեր առաջ թարգմանչած վարժարանի շրջանավարտից հանդիսության
ներկա եղա եւ այնտեղ շատ գեղեցիկ բան մկրված էր Փարի երթ շրջանավարտներուն բայց ես այդ Փարը պիտի չկործածեմ եւ պիտի ասեմ Փարի գեցություն մեր շրջանավարտներուն որոնք որոշ չափով մեզի հետ ապրեցան մեզի հետ վայելեցին այս Սուրբ Աթորից փարությունը փարիկները եւ անշուշտ իրենց կարողությանը չափով ծառայեցին Սուրբ Աթորին եկեղեցին իրենց քիծած չափով երկեցին երբեմն հավնողներ եղան երբեմն չհավնողներ եղան երբեմն սխալ ըրին անսխալական մարդ չկա բայց ամենակարևորը աշակերտության համար իր սորվելու կամեցողությունը իր սովորելու սերը իր մեջ չմարի մարդ արարած մինչև այնադեմ որ գաբրի որքան երկարալ աբրի նորեն սորվելիք ունի կադարյալ մարդ չի գա կադարյալը միայն մեր դեր Աստվածն է Ուրեմն ես սրդանց որպես այս Սուրբ Աթորի զավակ գաղութեմ արփարցյալն Աստված որ մեր շրջանավարտները ունենան այն սերը եւ գապվածությունը մեր Սուրբ Աթորին եւ մանավանդ մարդ արարածին համար ամենադգար եւ ամենաանհաջելի գեդը եւ դգարությունը այն է որ աբերախտ կգտնվի այն հաստատության այն անձերուն որոնք իրենց փարությունը իրենց օգտագործությունը չեն խնայած իրենց հանդեպ որովհետև երբ կենթանական աշխարհի մեջ կմտնաս եւ գտեսնես կենթանիներուն նույնիսկ այդ երախտաբարդ ոգին երբեմն գարկմը մարդոց մեզ գծավի մցելու որովհետև ես միշտ կգրտնեմ սիրելիներ եթե սխալեմ գներեք ինձի մարդ կա եւ մարդագերբ կա եւ ես կմաղթեմ որ ամենքս ըլլանք մարդ բատկերը մեր դիրոջ մեր աստուծույն որ իր բատկերովը ստեղծեց մարդը բայց ոչ մարմնական բատկերովը այլ հոգվով բարձր սուրբ մաքուր մանավանդ երբ որ դուք որոշեք կմաղթեմ որ որոշեք ավելի մտածեք մնալու մասին քան թե մեկնելու մասին եթե նույնիսկ պիտի մեկնիկ սիրելի շրջանավարտներ եւ աբակա շրջանավարտներ չմոռանաք այս Սուրբ Աթորը չմոռանաք Երուսաղեմը չմոռանաք այն անձերը եւ հաստատության բարեգործ մարդիկը որոնք ոչ մեկ բան խնայեցին ցեզի հանդեպ այլ միշտ պատրաստ գտնվեցան ցեզի օգտակարը լալու համար եթե նույնիսկ դուրսը պիտի կյանքի ասպարեզ ընդրեք եղեք մարդ եղեք ճշմարիտ քրիստոնյա եւ եղեք ճշմարիտ հայ Եվ մի կարծեք, որ մարդիկ գույր են սիրելիներ, մարդիկ կդեսնան լավնալ և ծեր մեջ գտնված քեշնալ, ծեր ամեն մեկ շարժումը, ծեր ամեն մեկ խոսքը, նստվածքը, ծեր բատկերը գուդա, նգարակիրը գուդա, և գադակ չեմներ, երբ եկեղեցականի մի հետ կխոսեի, ըսավ Եվրոպայ է, և բարս հակազ է, սկես չէ հակազ եկեղեցականի, և գսե
Զարայողը եկավ սրճարանին, ինձ հետ եղողին բարոն ըսավ և ես ասավ մոմպեր, հայր շուրպ, թարցասի գսոգոր, ինչու ուզդեն քիծար, որ ես հայր շուրպ եմ, քու նստված գետ և քու շարժու ծևետ, անանք կյանքը, Քիրքի մեջ կարդացումը մեզի ուսում գուդա, և որ քիրքի մեջ կգարդակ, մեզի կզարկացնե, միտքը, բայց եկեղեցական ըլլալու համար կարևոր է միտքը, բայց ամենակարևոր է նաև հոգին և սիրտը։ Եթե քիտնագանը Սուրբ Հոգիի ազնվությունը չունի, գրնա հրեշտ արնալ, մարդոց օգտակար աշխատանք տանելու համար քանթիչ և սպանող գործիքներ կհնարե, բայց եթե անիգա Փարի սրդով և մաքուր հոգվով մեծած է, անիգա կհնարե բաներ, որ մարդիկ օգտվին, մարդիկ ավելի թեպի Փարի առաջ երթան։ Անակ որ սիրելիներ, ինչ որ որոշեք, ես կմաղթեմ, որ ձեր Փարիքին համար ըլլա, բայց գիտեք, որ ինչպես կհավատանք Փարի գործը իր վարձք ունի և չար գործը իր բադիժը կհավատանք անոր և կմաղթեմ, որ մենք ամենքս արժանի ըլլանք մեր ապրումով, մեր ապրելակերպով, մեր ընթացքով և մեր Տիրոջ առջև կանգնենք, միշտ կսեմ ճակատապատ և ինչպես կսեմ Փարի պատերազմը պատերազմեցա հաղթեցի և ահա եկա առնելու այն ինչ, որ դու խոստացած ես քո հավատարիմ զարաներուդ համար մերսի։
Էսի վիդեոա մի քիչ խնդացեք, խոսեք նոր